Վարդենիսում հային լեռները տենում եք։ Այդտեղ թուրքը երբեք չէ, դա մեր տարածքն է։ Հիմա դրոշ են տնկել, նույնիսկ իջել են ստորոտում, ստորոտում կա։ Հիմա այնտեղ իրար մոտիկ երեք գյուղ կա։ Մի գյուղում Արփունքում լավ դպրոց ունի, 35 աշակերտ ընդամենը։ Կողքի գյուղը 3 կիլոմետր է հեռու, Կախակն, 12 աշակերտ ունի։ Այդ գյուղերի համար 500 հոգու դպրոց են կառուցել։ Այդ գումարը ինչու է փոշիացնում, ինչ նպատակով։ Իմ համար պարզ է։ Ծրագիր ունի, պայմանավորվածություն ունի։ Էս հայրենավաճառը, էս բանդիտների խումբը։